Ագելի գործընկերներ, ընկերներ, շնորհակալություն, որ ընդունեցիք հրավերը և մասնակցում եք աշխապական աշխարհում գրքի շնորհանդեսին։ 2000 թվականից սկսած իմ մասնագիտական գործունեության մեջ գործունեություն, որը պրակտիկ աշխատանք էր աուդիտի և աշխատության ոլորտում, տեսական աշխատանք էր ստանդարտների հաշվային պլանի մշակման գործընթացում ու նաև դասախոսություններ էին, առանձնացավ մի ուղղություն, որին անվանում ենք գիրք գրել։ Եվ 2000-2004 թվականը այդ առումով բուրըն ժամանակաշրջան էր, ստեղծվեցին մեկ տասնյակից ավել ուսումնամեթոդական մասնագիտական գրքեր։ Յուրաքանչյուր գիրք գրվել է մեծագույն նվիրումով և մեծագույն պատասխանատվությամբ։ Յուրաքանչյուր տողի տակ, յուրաքանչյուր նախադասությունում զգացել եմ այն մեծագույն պատասխանատվությունը ընթերցողի, օգտագործողի հանդեպ։ Միշտ զգացել եմ ձեր վերաբերմունքը գրքերիս հանդեպ, մասնագիտական շրջանակների վերաբերմունքը, պահանջը, հորդորը, որ կարիքը կա և հարկավոր է շարունակել այդ գործընթացը։ Այս գիրքը ուղղված է դեպի սկսնակը, դեպի ուսանողը, դեպի ուսումնական հաստատությունը, դեպի բուհը։ Շնորհակալություն ձեզ, որ այսօր մասնակից եղաք մեր աշխպական աշխարհում գրքի շնորհանդեսին, ինչպես ասենք նաև ծնունդին, բարի երթ, Իրան։ Տաթո, դու ունես մեծ միսիա, մեր բոլորի առջև հրամցնելու հասարակությանը մի այնպիսի գիրք, որը իսկապես քո գործն է, քո կյանքի գործն է։ Հասկացա, որ իսկապես տեղի ունեցել մի հատ երեխայի ծնունդ։ Եվ այն ջերմությունը, որը որ Թաթուլը այսօր խոսում էր գրքի մասին, ինչպես է այն ստեղծվել, դա պատահական չի, ամեն մի տողը, ամեն մի բացատրությունը, լուսանցքներում գրված յուրաքանչյուր եզրույթի նկարագիրը, դրանք պարզապես լուսանցքային չեն, դրանք խոր իմաստուն են, դրանք ուղված են առաջին հերթին այն մարդուն, ով որ ուզում է սկսել մի նոր ճանապարհ։ Շատ շնորհակալություն նվիրումի համար, բովանդակության համար, սիրո, որ դրված է գրքի գրման հիմքում, և շնորհակալություն բոլոր այն սկսնակ հաշվապահների անունից, որոնք որ սովորելու են այս գրքով, որոնք որ մասնագետ են դառնալու։ Շատը իմ դասընթացների ընթացքում, եթե ես խորհուրդ եմ տվել գրքերից օգտվել, ես նշել եմ Թաթուլ Մովսիսյանի գրքերը, իմ ուսանողները բոլոր արդեն ճանաչում էին, որ Թաթուլ Մովսիսյանի գրքերը շատ հասկանալի են, շատ ըմբռնելի են, շատ մատչելի են։ Շատ շնորհակալություն եք համար, վերջապես ստեղծվեց մի բան, որի համար ես չեմ ընկնի այս կողմ, այն կողմ, վազվզեմ հազար տեղ, որ կարողանում մի հատ ճարեմ, որ աշակերտներին կամ ուսանողներին սովորած։ Դուք կարող եմ ասել Թաթուլը, դու քանդակեցիր քեզ, ես քո քանդակն եմ, ինքնաքանդակ, ինչքան միջի բովանդակությունը տեղին համահունչ ինչ է, այդքան գերիցիկ է քո քանդակը։ Շուկան իր գնահատականը տվել էր և մենք հասկացանք, որ և հետագայում համագործակցությունը ապացուցեց, որ Թաթուլի գրքերը երևի այս մասով ամենաանկալիներն են, ամենադիպուկն են, հա, հենց փոքր բիզնեսի, փոքր միջին բիզնեսի հաշվապահության վարման։ Հետական կարծիքներն ու արձագանքը իհարկե կան, անընդհատ են լինելու, քանի դեռ մասնագիտությունը կա, մենք կամ չկան նույնիսկ բարձրագույն չեն չի, հա, բայց իր ամենահայտնիությունը ես գնահատում եմ այլ ասպեկտով, զուտ մարդկային ասպեկտով։ Իմ կարծիքով ինքնուրույն ավելի շատ նրա համար, որ դու սատիտակել ես ոչ թե որ բիզնես, չէ, մասնագիտության ծառայությունը, այլ քո կյանքի կոչում։ Իմ կարծիքով այն պոզիտիվ է, այն էներգիա, այն կյանքի մասնի կյանքի դեմ։ Առողջության էներգիա եւ ամեն ինչի այն լավագույնը, որ դու դրել ես, այդ դրանով դառնում այդ մտքը։ Իր գրելը շատ դժվար գործ է։ Դժվար է նույնիսկ առանձին մի հոդված գրելը, որ մնաց ամբողջական, համապատասխան լուսումներ ու պատասխաններ տալ այնպիսի մի բարդ ոլորտի, ինչպիսին հաշվապահական հաշվառումն է այսօրվա պայմաններում։ Սա շատ օգտակար կլինի, սրակարիքը շատ կար և մեր բուհերի համար, որպես դասավանդող, և վերապատրաստման դասընթացների համար, և ինքնակրթությամբ զբաղվողների
եւ պրակտիկ հաշվապահների եւ աուդիտորների համար։ Եվ լավ եմ։